Սաղմոս 15, Դավիթի Սաղմոս. Տեր, ով կգնա քո վրանում, և ով կբնակվի քո սուրբ լեռան վրա. Նա, ով ամբից է ապրում, արդարություն է գործում և ճշմարտություն է խոսում իր սրտում. Նա, ով իր լեզվով չի չարախոսում, և չար բան չի անում իր ընկերոջը, և նախատինք չի գցում իր դրացու վրա. Նա, ում աչքերի առաջ անարգված է չարագործը, բայց պատիվ է տալիս տիրոջից վախ ունեցողներին, ով երդում է տալիս ընկերոջը և չի փոփոխվում, ով իր արծաթը չի տալիս վարձով, և անմեղի դեմ վկայելու կաշարք չի անում, ով որ այս անի, հավիտյան, չի սասանվի տեղից։